Հնարավոր է մշակույթը որպես ավելի հուզական ոլորտ ներկայացնել 4 թվերի միջոցով։ Պարզվում է հնարավոր է եւ անգամ շատ արդյունավետ։ Առաջին հայացքից մշակույթ չափելը հեշտ գործ չէ, սակայն այն չափազանց օգտակար նյութ կարող է լինել պետական կառավարիչների համար, գոնե ոլորտում տիրող վիճակը պատկերացնելու համար։ Փորձագետ Ռագնար Սիլի խոսքով վիճակագրությունը հարցերի չի պատասխանում, այլ լրացուցիչ հարցեր է առաջադրում եւ կարեւոր է թե տվյալ երկիրը որքանով է պատրաստ հետագա ներդրումներ կատարել եւ որքանով է այս մեթոդը դավանությունը նպատակային տվյալ երկրի համար։ Եվրոպական միության արևելյան գործընկերության մշակույթ եւ ստեղծարարություն ծրագրի շրջանակում այսօր Կոմիտասի թանգարան ինստիտուտում կայացավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեթոդաբանությամ մշակված մշակույթի զարգացման ցուցիչների ազգային զեկույցի նախնական ներկայացումը։ Хотим сегодня просто сообщать вот те информации, которые мы нашли до сих пор, и слышать мнения, вопросы из государства, из МПО, из частного сектора, чтобы понять, где, может быть, существует база данных, о которой мы нам неизвестно, или просто ответить вопросы, зачем мы решили использовать один базу данных и не другую. Հայաստանում նման հետազոտություն առաջին անգամ է իրականացվում։ Գործընթացը մեկնարկել է 2016 թվականի մայիսին։ Ազգային գործընկեր ընտրվել է General Standard Consulting ընկերությունը։ Մենք որոշակի ժամանակ ունենք դեռ աշխատելու հաշվետվությունը բարելավելու տեսանկյունից։ Երևի կարծում եմ մոտավորապես 1 ամսից վերջնական համ տեխնիկական հաշվետվությունը, համ անալիտիկ հաշվետվությունը պատրաստ կլինի, եւ ինչպես նշեցին մեր գործընկերները, միջազգային գործընկերները, ինքը լինելու է բաց աղբյուր։ Նման հետազոտություններ հիմնականում անցկացվում են տնտեսապես ոչ կայուն, դեռևս զարգացման ճանապարհը բռնած երկրներում։ Եվրամիության երկրներն արդեն վաղուց նման հետազոտությունների կարիք չունեն։